Կովին նորեն բերել անուններ դեռ չեն որոշել Հովանեսյանների տանն, այսուհետև կաթն անպակաս կլինի։ Կաթով գոնե ես իմ երեխաների սնունդի հարցը կլուծեմ։ Ամուսինը Արցախի ազատամարտի մասնակից է, այնպես արեց, որ հերոսանը նաև կինը, ունեցան 7 տղա 5 աղջիկ, բազմազավակ ընտանիքի դպրոցականները տանը չեն, դասի են գնացել, հյուրերին ընդունեցին ծնողները, Հայաստանի երիտասարդական հիմնադրամը նվերներով է եկել։ Մենք նրանց նվիրել ենք կով և խոզ, որը հուսով եմ հետագայում կօգնի նրանց ստեղծել տնտեսություն, և տվել ենք նաև այն անհրաժեշտ կերը, որը անհրաժեշտ էր կենդանիներին, որպեսզի նրանք դրա համար ևս չմտածեն ֆինանսական միջոցներ հայթայթելու մասին։ Կովն էլ խոզն էլ շուտով կմայրանան, բազմազավակ ընտանիքի հայրը նպատակ ունի մեծացնել տնտեսությունն ու գումար վաստակել, ևս 3 տարի և 4 կովերը 10 կդառնան, կվաճառեն կաթն էլ միսն էլ։ Որոշ մասը ենս կլինի կվաճառենք, մնացած երեխաներին շորակոշիկա կգնենք։ Մինչև այդ պետք է գոմը մեծացնել, կարգի բերել, որովհետև շուտով կծնվեն հորթերը, համալրում են սպասում նաև Հովանեսյանների ընտանիքում։ Դավիթ Դավթյան, Հարություն Հակոբյան, ժամը լրատվական։